Trip-ը ինքը իրենը որևէ առաջի տողով գրած է, որ ինքը որևէ իրավական պարտավորություններ չի նախատեսում։ Այսինքն այդ TRIPS փաստաթուղթը ինքը իրավական չի, առաջի կետով է դա նշած։ Պրեամբուլայում է դա նշած։ Դա իրավական որևէ հետևանքներ իր մեջ չի ներառում, դա նշանակում է, դա թղթի կտոր է ի վերջո։ Կարող են ցանկացած պահին ամերիկացի կասեն, մենք մեր մտադրությունները փոխեցինք, գնացինք առաջ, էդ էլ ինչ եղել, եղել է, տալիս ենք Պետրոսին։ Այդ Պետրոսը Թուրքիա կարա լինի, Ադրբեջան կարա լինի, Իսրայել կարա լինի, Ռուսաստան, ով ասես կարա լինի։ Չէ՞ որ պարտավորություններ իրավական չկան այնտեղ։ Նենց որ ընդհանուր առմամբ, ես ասեցի, զարգացումները բացասական են, հնարավորությունները, որոնք բացվում են տարածաշրջանի համար, մասնավորապես հայության եւ հայկականության եւ հայ պետականության համար առկա են, բայց դա Հայաստանի հետ կապ չունի, այդ իրավիճակը ստեղծում է ԱՄՆ-ն մուտք գործելով տարածաշրջան։